Հայր ջան, բարև, աշխատում եմ ինչքան հնարավոր է, այսպես ասած, հեռու մնալ հրապարակային ելույթներից, բայց դե գնալով անտանելի է դառնում որոշ բաներ սովորական, կենցաղային հարցերով եւ որ կապված է պետության, ինչ-որ վճարումների կամ այլի հետ, ուղղակի բարդակի աշճանը այն աշճանի է հասցված, այնքան կներեք խոսքիս համար անվոռու գլուխ է ամեն ինչը, այնքան անգրագետներով լցված է պետական համակարգը, որ ուղղակի մարդուն ոչինչ չի մնում, քան ուրեմն հիասթափված ձեռքերով օդ բարձրացնել ու հանձնվել։ Ինչպես հիշում եք, հայ հավաքի ժամանակ այս մասին խոսացել ենք, ես ասել եմ, որ հայ հավաքի ժամանակ մեզ ձերբակալեցին հունվարի 28-ին եւ հանրապետության հրապարակում կայանած իմիջիայլոց ցույց էին տվել, որտեղ կանգնենք մեզ, հենց ոստիկանները, ասել են այստեղ կանգնի, որ չխանգարես, քանի որ հավաքը այնտեղ է կանում, այստեղ կանգնացեք մեքենան, որ չխանգարեք, եւ մեզ ձերբակալելուց հետո էլ մեր մեքենաները, ուրեմն որտեղ որ ցույց էին տվել կանգնել, իբրև թե սխալ կայանած լինելու պատճառով վերցել են եւ տարել են ուրեմն տուգանային հրապարակ։ Երբ որ ես գնացի մեքենան կալանավորումից, ձերբակալումից ազատվելուց հետո մեքենան հետ ստանալու, ինձ ասեցին, որ մեքենան չեն կարող ինձ հանձնել, քանի որ ես ունեմ ինչ-որ դահքի կողմից 1,454,000 դրամի ուրեմն կալանք դրված։ Եվ մեքենաս այդ պատճառով ուրեմն կալանավորված է եւ ես պետք է այդ 1,454,000-ը մուծեմ։ Իհարկե ես գիտեմ իմ վարելը, ես գիտեմ, որ այդքան խախտումներ չեմ անում, չնայած մի քանի մեքենաներ են իմ անունով գրանցված, տարբեր մարդիկ են վարում այդ մեքենաները, մտածեցի հնարավոր է։ Փորձեցի ճշտել, իրավաբան ընկերոջս խնդրեցի, որը որ զբաղվեց այդ հարցով, ասեց, որ ես գնամ դահք։ Գնացի դահք, խայտառակություն է, դահք կոչված է, դա մի հատ բարդակի, ուրեմն բարձրագույն աշճանն է։ Իմիջիայլոց այդ դահքը այս իշխանությունները չեն ստեղծել եւ այն ինչով ովքեր որ ստեղծել են, ինչի համար որ ստեղծել են, պարզ է դա մարդկանց գրփելու, թալանելու, քերելու, մարդկանց վերից տանելու դա մի ուրեմն միջոց է, որ ընդամենը իրենց գործառույթներից երևի միայն գիտեն նամակ ուղարկել, քեզ տուգանքի թիվ ասել եւ ասել, որ գնա մուծի, եւ արի դահկու մուծի, արի դահկ մուծի, մի խոսքով գնացի, չի երկարացնեմ, առանց էնել ես 8 ամիսա տանջվում եմ, չեմ ուզում ձեզ էլ այդ ամեն մանրունքներով ծանրաբեռնել, գնացի դահկ, հետ կանգնեցի, հերթս հասավ, այնտեղ ինձ ճանաչող մարդ գտնվեց, որը որ աջակցեց, տարավ, շատ բարեհամբույր, մոտեցրեց պատուհանին, փորձեցի ճշտել, ինչի համար եմ ես մուծելու 1,400,000, կարելի է ես իմանամ, ինչի համար եմ ես մուծելու, այդ 1,400,000-ը ինչից է առաջացել, որ մեղքից համար, ես պետք է մեքենայի համար, այդ զինվորական մեքենան է, որ երևի Հայաստանի քաղաքացիներից ուրեմն եթե ոչ 90, ապա 80%-ից ավելի շատ է մասնակցել մարդական գործողություններին։ Կարևոր չի, դա կարող է լինել մի հատ խեղճ ու գրակ Ժիգուլի կամ մի հատ, չգիտեմ, ասենք, մի հատ աննշան մի մեքենա, ուզում եմ որ չկարևորեք մեքենան, որ ասեցի ինչա թե չի նշանակում, որ եթե այդ մեքենան պետք է հատուկ մոտեցում, մեքենաս է, իմ անունով գրանցված մեքենա է եւ տարել են, ձերբակալել են։ Ուզում եմ իմանամ ինչի համար եմ մուծելու։ Փոքր թիվ չի, 14,000 չի, որ ասես դե ջանդամ, իրանք այդ պրինցիպով են աշխատում, որ դու այնքան անտանելի դարձնեն վիճակը, որ դու ասես լավ է, ավելի լավ է, մուծեմ պրծնեմ։ Որտեւ իրանք մտածում են, որ բոլորը մեր քաղաքացիները իրանք նման պարապսարապ դեբիլներ են, որոնք որ ոչինչ չունեն անելու, բացի առավոտից իրիկուն ճոից վազես, դահկից վազես, պահքից վազես, ղախտ, ու տենց այդ ամեն ինչ այդ ղախպի մեջ մուծես գնա։ Որ տենաս չի ստացվում ուծել, ներվայնանաս ասես լավ է, թքած աղբեր ջան, որտեղ ասեք ինչքան փող է, հանես 10 մենակ թե պրծնես դրանցից։ Գնացի դահկ, կանգնեցի հերթը, հասավ, ինչպես ասեցի, մի տղամարդ էլ ծանոթ դուրս եկավ, օգնեց, ցույց տվեց, որտեղ պետքա գնալ, թե չէ, երևի կեսօր էլ դրա վրա ծախսենք։ Աջակցեց, մոտեցանք պատուհանում, մի հատ թուղթ տվեցին, որտեղ ցույց է տալի, որ այո, ես պետք է վճարեմ այսքան, բայց դե ինչի համար եմ վճարում, չի երևում։
ասեցին գնա տուն, ձեզ նամակով կուղարկենք, թե դուք ինչի համար պետք է վճարեք։ Ես եկա տուն, իրանց ասած 3 օր անցավ, ինչև է, մի շաբաթից հետո թուղթ եկավ, որ ես պետք է գնամ դահ եւ մոտենամ պատուանին, այսինքն այն ինչ որ ես արեցի մի ամբողջ օր այդ ուրեմն վարակի մեջ, որտեղ ասում են կորոնավիրուս կա, գնացեք դահի այդ բանը նայեք, ուրեմն այդ հերթերը նայեք, այդ շոկը նայեք, այդ անտանելի վիճակը նայեք ու այդ հերթը մի հատ կանգնեք, էլի տեսեք մարդ պետք է իրոք առողջ սիրտ ունենա, որ դիմանա։ Եվ իհարկե շանսերը որ չես վարակվի այդ ամբողջի մեջ այդ միջանցքում այդքան մարդ, այդքան հերթ, այդքան իրար քամակ մտած մարդիկ կանգնած այդ որոնց գնան հասնեն այդ պատուանին եւ այլն, եթե բախտդ բերես ոչինչով չվարակվեցիր, մանավանդ այսօրվա այս համավարակի պայմաններում, ապա գալիս ես տուն մտածելով որ հեսա կգնամ աղբե ջան մարդավարիկ իմանամ ինչի համար որտեղ եմ մեղ գործել գնամ մուծեմ բրծնեմ Չստացվեց, որտեղ նամակն եկավ, որ եկեք նորից կանգնեք հերթ, այդ պատուանին մոտեցեք, այսինքն այդ պատուանը, որին գնաց եք կանգնեմ մոտեցել եմ, այն որ ասում է, այս պլանը քեզ ո՞ր դու ասում է գարդիրոբի վրից, ասում է ո՞վ է դրել գարդիրոբի վրա, ասում է մերս, ասում է բամորը տովա տվի, ասում է քուրս, բա քրոջը տովա տվի, ասում է աղբերս, բա աղբորը տովա տվի, ասում է փեսես, փեսու տովա տվի, ասում է ես, բա քեզ որտես ասում առաջ ասեցի գարդիրոբի վրից, տոշտի էդի, այսինքն նորից այդ ամբողջ տանջանքների մեջով անցնելուց հետո նորից պետք է գնամ նորից կանգնեմ այդ անտեր հերթը։ Եվ ես այստեղ որոշեցի, որ ես չունեմ ոչ այդ ներվերը, ոչ այդ առողջությունը, ոչ էլ ուզում եմ այս քրոնիկական հիվանդություն ունեմ, չեմ ուզում այս վիճակում դիմեմ այդ ռիսկի եւ գնալ ինչ-որ տեղ, որտեղ մարդկանց այդպիսի ամբողջ հավաքվում է շոկ ու քրտինքի մեջ, չեմ ուզում գնամ, ուզում եմ քաղաքակիր ձևով 21-րդ դարում ենք ապրում։ Այս շեշ գլուխ են գովում, որ բանը ժամանակակից տեխնոլոգիաների ես ինչեների ոչ մի բան ինչ ժամանակակից տեխնոլոգիա արա էշից հետ ենք էշով ճամփա գնալուց հետ ենք մենք հələ այսինքն այդ կոմպյուտեր մենակ դա ստեղծված է այդ նամակների համար այդ սև թղթերը որ գալիս է որ մուծի էսքան դակ մուծի եկան դակ մուծի եկան դակ այդ է գալիս այդ համակարգը ստեղծել են ձեր ասած նախկինները սրանից առաջ նախկինները այդ նախկինների արժանի, ոնց որ այն վաղտ այդ եղե անպետ գրփելու բան։ Տենց է սրանք եսեն ախպեր, այն վաղտ նրանք են գրփել, հիմա էլ մենք պիտի գրփենք։ Կարևորը նամակը գալիս է, որ դու պիտի վճարես։ Վճարումն էլ պիտի անպայման գնաս ընդեղ անես։ Ինչի արա կա, գոյություն ունի բանկեր, գոյություն ունի, ասենք, on-line սիստեմներ։ Մարդը այս դարում պետք է կարողանա ոչ թե քաշ փողը տանի հասնի, ասենք ես ապրում եմ Համզա Չիման, ինչի պիտի գամ գնամ Հալաբյանի վրա մուծեմ։ Ես ուզում եմ Համզա Չիմանին փող եմ տվել, ասենք թե կա բան եմ քաշել, ինչ ինտերնետ եմ քաշել, ուզում եմ աղբե ջան հանգիստ բանկ ունեմ, հաշիվ ունեմ, մուծեմ գնա։ Չէ։ Պիտի գաստեմ մուծես, այսօր կդնեմ զապիսները, այստեղ հասցրեցին, կեսը չեմ արել, բայց կեսից արդեն սկսեցի ձայնագրել, որտեղ իրանք դահքի ձայնագրությունները ոնց որ մնացած հիմնարկներն են անում, չեն ձայնագրում, այն որ զգուշացնում է, ձեզ զգուշացնում ենք որ չեն ձայնագրում, որտեղ իրանք անգրագիտությունը կերևա։ Դուք զանգարել եք հարկադի կատարումն ապահովող ծառայություն։ Կենտրոնական նամի բաժիններին միանալու համար սեղ 1-1 Երևան քաղաքի բաժին։ Աչափնյակ և Դավթաշեն բաժին միանալու համար սեղ 1-1 անև։ Դուք զանգարել եք հարկադի կատարումն ապահովող ծառայության Արաբքի և Քանաքերեզեքսուն բաժին։ Եթե գիտեք ներքին հեռախոսահամարը հավաքեք այն։ Առավոտից փորձում ենք հարկադիրի մուծումներ ալո Ալո, ես ուզում եմ իմ հարկադիրի մուծումները անեմ, առավոտից չի ստացվում մոտս Եկեք հարկադիր կատարման ծառայություն Հարկադիր չեմ ուզում գամ ես մուծեմ Ես ուզում եմ բանկում մուծեմ, այդտեղ խոլերա է, հերթ է, կորոնավիրուս է Ինձ կարաք օգնեք բանկում ես մուծում անեմ Բանկում եք ուզում մուծել Այո
Ձեր տվյալները ասեք մուծեք։ Իմ տվյալները ասում եմ հաշվի համար են ուզում, չեք կարում հաշվի համար տրամադրեք։ Ես պետք է ձեզ ոտերը ընկնեմ, որ պետության մուծում անեմ, ձեր անունը ասեք։ Եկեք ես դուք երբ հաշվի համար ուզեցիք, բայց ես Ես չտրամադրեցի։ հանգել եմ սրանից մի ժամ առաջ, տարայից Ես ընդմիջում աղի, ես տեղ չեմ եղել, չգիտեմ ով է։ լավ, կներեք։ Ստիպված ես ձայնագրեցի։ Ես կդնեմ խոսալուց հետո վերջում կդնեմ ձայնագրությունները այսօրվա։ Կիսատ բռատ մի երկու բան արեցի։ Ինքներդ կտեսնեք ինչ վիճակի են մարդու հասցնում։ Ուրեմն տենց իրավաբանին խնդրեցի, իրավաբանս արդեն 4 ամիս, 5 ամիսա գլուխ է կոտրում, որ ճշտի այդ ոնց եղավ, ոնց հասավ 1.400.000-ի, նամակներ ա գրում պեկ, նամակներ ա գրում այստեղ այնտեղ, պատասխանները ամեն նամակի մի ամիս, 2 ամիս, 3 ամիս, տենց հունվարից ձգվեց մինչև հիմա։ Ուրեմն սրանց նպատակը մեզ ամեն ձև այս երկրից քշելն է։ Հասցնել այն վիճակի, որ դու նադայել լինես։ Իրանց պետք չի որ դու մուծես, ինձ պետք է որ դու չմուծես, պրոստը նադայել լինես, ինչ ունես, չունես, ծախես, թողես, գնաս, զզվես։ Զզվստեն բարդակ։ Ով կուզի բարդակում ապրի, ոչ մեկ, չէ։ Մի խոսքով։ Տեսա ոչինչ չի ասում, ընկերներս ասին Աշակ, մեր միսիան ուրիշ է։ Մենք որոշել ենք, որ այս երկիրը պիտի զարգացնենք, առաջ գնա, այսօր այս իշխանությունն է, վաղ այն իշխանությունն է։ Մենք արի նորից ներդրում Արցախում արեցինք, տարավ այս իշխանությունները հանձնեց այդ ներդրումները Թուրքին, իրենց հարազատ աղբերներին։ Տարան հանձնեցին։ Ջհանդամ, իրանց լեզվով եմ ես խոսում, որ հասկանան։ Ջհանդամի գյորը տարան հանձնեցին, լավ։ Մենք իրանց համար չենք արել, մենք արել ենք դա ուրիշ նպատակով, որպեսզի Քարվաճարի շրջանը զարգացնենք եւ այլն։ Հիմա որոշեցինք, որ մեռավ, մեռնում է, հիմա էլ էսա մեռում, այն կորցրեցինք, հանձնեցին։ Հիմա էլ սա է հանձնում։ Տղեկ եկեք մի բան անենք, եկեք այս երկիրը ոտի կանգնացնենք, վաղ թե ուշ իշխանությունն է փոխվելու է, գալու է վերջի վերջո մի իշխանություն, որ ներդնողներին եւ մնացածին եւ այլին ոչ թե խոսքով ստից խոսան։ Եկեք նորից փորձենք, նորից հիմա այստեղ ներդրում անենք։ Պայմանավորվեցինք ընկերներով, նույն ընկերություններով բանով անենք։ Խոչընդոտը հանդիսանում դահքում իմ պարտքերը։ Լավ, որոշեցինք։ Այդ չհարցնենք, գնանք այսօր այդ բոլոր պարտքերը մուծենք։ Միջև $5,000 պարկ է ինչ-որ։ Գնանք մուծենք, պետք չի, չենք ուզում իմանանք, ախպեր, գրացավ պարտքես, գնում ենք մուծենք, որտեղ չի լինում իմանալ ինչի համար, չկա ձևը իմանալու։ Քեզ մի հատ վարույթի համար են տալի, ես ինչ են ասում, կլսեք այսօր զանգում ենք անգրագիտության վերջի աշճան, իրանք էլ չգիտեն քի, մենակ ասում են արի ներքևի կասայում մուծի։ Ես էլ երդվել եմ, չեմ գնալու։ Պրինցիպի հարցը չեմ գնալու ընդեղ այդ հերթը կանգնել, որ ինձ ասեն գնա տուն, նամակը գա, հետո նամակը գա, ասա նույնիսկ այստեղ հետ կանգնի։ Եղել է արդեն, ներս չի որ օդից եմ ասում։ Ենթադրություն չեմ անում, գլխից եկածն եմ ասում։ Նայ անջատեց։ Առավոտվանից փորձում եմ ես դահքի մուծում անեմ, խեղճ բանկի աշխատողները մեռան փորձելով, դահքում նստած են անգրագետների միությունը։ Ոչ մի ձև չեն կարող ասեն, թե ոնց մուծում անենք։ Միակ ձևը որ ասում են, եկեք ստեղ, ընդեղ էլ խոլերա է։ 200 կիլոմետրանոց հերթերա կորոնավիրուս են ուզում վարակեն, չենք ուզում գնանք ընդեղ, ուզում ենք բանկում քաղաքակիրթ ձևով մուծում անենք, չի ստացվում, ալո։ Դուք զանգահարեք հայկական կատարումնաբով ծառայություն։ Աչափնյակ եւ դապաշեն բարի։ Դուք զանգահարեք հայկական Ալո։ Ես լսում եմ։ Ուրեմն Արշակ Զաքարյան անունս, առավոտվանից փորձում եմ դահքի մուծում անեմ բանկի աշխատողների հետ միասին։ Նոր փոխանցեցիք դուք հարկադիրի աշխատողին, որը որ ոստիկանությունից է։ Այ ավտորով են զուգում, հա։ Հիմա գային իմ ավտոն տարել է, որտեվ դահքը կալանք է դրել իմ ավտոյի վրա։ Ես ես արդեն քանի օր փորձում եմ մուծեմ, չեմ ուզում գամ Հալաբյան ասնեմ։ Ուզում մեր բաժանմունքի ծավալով հա ձեր պաստը կազմում է 245,500 դրամ։ դրա Միլիոն
դե որ այն աղջիկը որ ձեզ փոխանցել են, առավոտից ես իրանց փորձում եմ բացատրել, որ իրանք աշխատել չգիտեն։ 10 անգամ ասեցի, որ ես ճոն չեմ մուծում այդ սպային։ Մուծում եմ իմ հարկայինի պարտքը, որ դահակը դրել է 1.464.000։ Հիմա ես ոնց հետ փոխանցեք այդ աղջիկին բացատրեմ, թող ինձ համար տան, մուծեմ, նուժելի ես պիտի ընկնեմ պետության ոտերը, որ փող մուծեմ։ Ինձ ժամը ցավը տանեմ, ես ընկած եմ այս բանկերում։ Հա։ Ինձ մի մարդու մի ասեք, որը կարող ասի ես ոնց մուծեմ բանկում իմ պարտքը։ Ես օպերատոր չեմ, որ ինչ-որ մեկին ձեզ մի հատ տատարող Իսկ ես հարկայինի մուծում պետք է անեմ, ձեր դահքի կողմից 1.400.000 վարույթի համար ասեմ մի հատ նայեք։ Ձեր անունը ինչպես է։ Արշակ Զաքարյան։ Անդիրի Արշակ, դուք դարձել եք Աջափնյակ Արաբկիր բաժին։ Այո։ Որքանով ճիշտ կլինի, ես ձեզ տամ սխալ հաշվի համար, ու ձեր գումարը գնանստի ուրիշ հաշվի համար։ Քանզի ես չգիտեմ իրան։ Դուք ոստիկանություն եք տվել, հիմա այդ մարդ ասեց ես մենակ ոստիկանություն դուք ճանապարհային ոստիկանության համար եք, չէ՞, դա այդ հաշվի համար եք ուզում։ Ոչ, ես ուզում եմ հարկայինին, պետքին։ Հարկայինում ես Ալո։ Բարև ձեզ։ Մի հատ կասեք ինչ հաշվի համար եք ուզում դուք։ Ես ուզում եմ վարույթի համար ասեմ, նայեք ձեր մոտ 064 Հələ մի րոպե, հետո չնապեք։ Ինչ հələ մի րոպե։ Վարույթի համարն եմ ասում, որ ուզում եմ մուծում անեմ 1.464.000։ Դա հարկայինի գործա չէ։ Այո։ Ահա, ուրեմն զանգում եք պետք բաժին, այնտեղ հնարավոր է դա տոկոսով աճող գործ լինի, որպեսզի դες հստակացնեն ինչքան պիտի վճարեք։ Դահակից ինձ թուղթ ա եկել, որ այսքան վճարեմ։ Հիմա ես բանկում եմ առօտից ուզում եմ վճարեմ։ Դուք չունեք ձև ասելու հաշվի համար։ Ներքինը, նայեք, տարբեր բաժիններ են։ Դուք հիմա Արաբկիր Աջափնյակ Դավթաշան բաժին եք զանգահարել։ Այո, որտեղ ես Արաբկիրից եմ։ Ձեր պարտքը կապ չունի, որ Արաբկիրից եք, ձեր վարույթը գտնվում է պետբյուջեի օգտի բռնագանձումների բաժնում։ Զանգահարեք, ասեք թե ով է հարկադիր կատարող, որոշման տակ ինչ է դրած։ Ուր զանգահարեմ հիմա ես։ Որոշման տակ ինչ է դրած։ Որոշումի իմ ձեռը չկա, ես գնացել եմ գային ավտոս տարել է, գնացել եմ վերսեն, ասել են գնա 1.464.000 հարկադիր ունես մուծելու։ Հիմա ես եկել եմ ուզում եմ այդ մուծումը բանկում անեմ, գնամ ավտոս վերստեմ։ Առավոտից ես այդ գործի վրա եմ, չեմ կարող ես անեմ, դուք դուժելի չունեք ձև, որպեսզի քաղաքական երկիր եք ասում, ես եք անում, չկա ձև, որ ես ձեզ մուծում անեմ, թե ես գնամ ասեմ Թրամփին դիմեմ։ Եթե ձեզ միացել են բաժին, սխալ են միացել ուղղակի, հիմա կփորձենք օգնել ձեզ, ասեք հələ կոդը 06 հետո 46 06 22 Ես ամբողջ բանկի հաճախորդներին անհանգստացնում եմ այսօրվանից։ Ես չեմ միացնում, դուք եք միացնում, աղջիկ ջան, ես ընդհանրապես զանգում եմ, ասում եմ, խնդրում եմ, փողերս մցրեք պետական բյուջե։ Հա՞։ Մի հատ էլ երևի գնամ։ Այնտեղ էլ եմ գնացել, ասում են աշխատողը արդեն ստեղ չի աշխատում։ Ասում եմ, բա ինչ արեմ։ Մի հատ էլ կոդը կգնեք ստուգենք, հա։ 064 606 22 Քանի օգնություն ուսկարի։ Քանի օգնություն ուսկարի։ Ես ասել եմ ընդհանուր մի գործ եք վճարելով, ամենաթան ճանապարհային ոստիկանության ակտերը։ Ես ուզում եմ ընդհանրապես վճարեմ, բայց դուք ձև չունեք, գոնե հələ ես մեծը վճարեմ, հետո տերմինալով մնացածը փակեմ։ Ես ուզակի խուսափում եմ գամ մի անգամ եկել եմ ձեր մոտ, այդ կյանքում որ ինձ գնդակարել էր ձեր մոտ եկողը չեմ։ Այդքան ժամ հերթ կանգնեմ, որ ասեն աշխատողը էլ չի աշխատում, մեր մոտ չգիտեն գործը դուրա։ Դրա համար եկել եմ բանկ, ուզում եմ մուծումներ անեմ, պրծնեմ ձեզանից։ Բայց դուք գիտեք, որ բանկով վճարեք 3 օր հետո նոր։ Ջանդամը լինի, թող մի շաբաթ հետո լինի, թող լինի պրծնեմ ձեզից։ Այսօր ասեցին զուշացեմ, ձեզ
իմանամ։ Խնդրեմ, ինձ մենակ ես դες արեք պրծնեմ այդ դահ կոչված դժողքից։ Ասեք հիմա միացնեն, դեք բաժին, թող հաշվի համարը ասեն, մի րոպե։ Դինգնենք ոտերը, որ խնդրենք, որ փողնուցեն։ Անջատ։ Հարեսան։ Անջատ եմ։ Զարգացած երկիրն է։ Ջան, վարկի սուպերսանի 40,000 դոլար եւ 10 միլիոն երկ։ Անջատում են, արդեն չեն ուզում խոսան։ Այս մարդիկ ուղղակի անգրագետ են, ուղղակի չգիտեմ։ Ուղղակի դրել են նամակ գրել, մարդուց փող ուզեն։ Հաշվի համար պետք է ասեն ընդամենը։ Չէ, էդի սխալ է։ Ճանապարհային ոստիկանություններ։ Ուծելու են գնալ կորեր։ Հա, անջատում են։ Սրիկա են, էլի, սրիկան էլ ոնց ալու։ Նայի պետության գլուխ կոչյալ։ Նայի ինչ վիճակում ես գցում մարդկանց, որ ուզում է պետության բյուջե փող բուծել։ Դուք զանգարելի կարկատի կատարում ծառայության արաբքի երկրանակերդեցում բաժի։ Եթե գիտեք մեկի հեռախոսահամարը։ Արդեն համարը տեսան չեն վերցնում։ Ումս հիմա զանգին։ Ոնդելա 01-ով։ Ինչ կապում է։ Ես ուզում եմ, որ ես արաբկիրի սաղ աշխատողներին կամ տանեք կրթեք, որտեղ ես առավոտից իմ ամեն ինչ թողել եմ, որ պետ բյուջե փող մուծեմ, եւ ես կաղճիկները հերթով վերցնում են, մեկ մյուսի վրա գցում են եւ ոչ մեկ անգրագետները մի հատ հաշվի համար չեն կարող ստանալ։ Որ ես մուծում եմ։ Զանգել է։ Հա։ Զանգեց մեկը քեզ։ Լավ, անջատ էդի։ Լավ, շնորհակալություն, ինչ ասեմ, չի նու։ Վերջը գնացի այսօր, զանգեցի, գնացի ոստիկանություն։ Ճանապարհային, որտեղ մեքենաս տարել է։ Ասացին, որ արդեն մեքենան ոստիկանությանը ճողին չի պատկանում, այլ բարեկային ծառայությանը։ Մոտեցա բարեկային ծառայությանը, շատ բարեհամբույր տղա էր, ինձ էլ ճանաչեց եղնիկներում ծառայել այն ժամանակ, որ ես գնում էի դիրքերում եւ այլն, շատ լավ տղա էր։ Այս տղան փորձեց օգնել, բայց նախ մեքենան չէր գտնվում, հետո գտան սիստեմում, որտեղ ընդհանրապես ցույց որ ես պետք է մուծեմ 1,395,000, որպեսզի մեքենան կալանքից ելնի, դուրս գա։ Ուր գնամ։ Ասում են, չգիտեմ, դահ պետք է, զանգում եմ դահ, ասում եմ, լսեք, ես ունեմ մուծումներ անելու, ասում են, այո, 1,464,000,
Այնտեղ ուրիշ թիվ է գրած, այդտեղ ուրիշ թիվ են ասում։ Ասում եմ լավ, ես ուզում եմ գնամ հիմա բանկում մուծում անեմ։ Ասում է, չէ, պետք է գաքստե կամ գնաք տերմինալ։ Ասում եմ, ինչու։ Բանկերը ինչի համար են։ Ես ուզում եմ գնամ բանկում, հաշվի համարը տվեք եւ վարույթի համարը տվեք, գնամ բանկ։ Բա լավ, գնացեք բանկ, մի հատ համար տվեց, վարույթի համար 640266 եսի ինչ։ Գնացեք, տվեք բանկի աշխատողը, գնացի ճանապարհին տեսա Կոնվերս բանկ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արշակունյաց փողոցի վրայի այդ մասնաճյուղին Կոնվերս բանկի, այսօր ամբողջ օրը իմ հետ կառավարիչից բռնած աշխատողներով վերջացած հաճախորդներով հանդերձ մարդիկ sense հավաքվել էին, բալետ էին անում, որպեսզի Արշակ Զաքարյան քաղաքացի գնա պետբյուջեին խնդրի աղաչի ոտեն ընկնի ասի թակավոր ապրած կենա հարկերը դեմ բերել ուզում եմ մուծեմ խնդրում եմ վերցրեք որ ես մաքրեմ այդ պատմությունը պրծնեմ ձեզնանից ձեր դժոխքից պրծնեմ ու գնամ այս երկրում նորից ներդրում անեմ փորձեմ նորից մի բան սարքել փորձեմ նորից այս երկրում որ մարդիկ ոչ թե փախտեն 29000 մենակ այս կիսամյակում Ռուսաստանի քաղաքացիություն է ստացել քանի հազար արդեն գնացել են Եվրոպա դատարկում են Հայաստանն առանց հայերի երկիրը առանց հայերի ծրագիրն են իրականացնում մենք էլ փորձում ենք այս ձևով օրինական ձևով դրա դեմն առնել աշխատատեղեր ստեղծել հետաքրքրություն ստեղծել նորից տուրիստներին հետ բերել չէ որ մենք համարվում ենք լավագույն ուրեմն երկրներից մեկը այսօր տուրիստները գալիս են այստեղ կամ պետքա լինել խելագար կամ պետքա գան այստեղ սրսկվելու այդ ինչ է պատվաստանյութի մեկը իրանց դա ձեռա տալի թիվ են գրում խնդալու էլ է էլի ասպա ուրիշ երկրներում ավտո են տալի այդ պատվաստունների շահարկում են մեր մոտ էլ տալիս են թատրոն երեք կարծացի գրածա որ պատվաստունների մասնակցած մարդիկ խաղարկության են մասնակցելու թատրոնի օպերայի տոմս են տալու թատրոնը մեր կյանքն է ինչ էսե որ դպրոցում բերում են այդ նաղդում էին վրեկները այդ տոմսերը հիմա էլ որոշել են որ գնաց պատվաստես այդ տոմսերից քո վրա կնաղդեն այն էլ խաղարկությունով երջանկություն է պատկերացնում գնում ես պատվաստես որ թատրոնի տոմս տան 1000 դրամանոց քեզ գնում ես կյանքդ վտանգի ես ենթարկում չգիտես ինչ պատվաստանյութ է ինչա կամ թե թեկուզ լավ ես անում պատվաստում ես միգուցե եւ այդպես է պետք չեմ ուզում ես հանդիսանամ մարդ որը դրա դեմ խոսա որովհետեւ կարող է օգուտ է ես բժիշկ չեմ բայց անձամբ ես փորձում եմ հեռու մնալ շփումներից բան եւ չվարակվել ոչ թե գնալ եւ պատվաստվել որ չգիտեմ արդյունքում ինչ կլինի իմ քրոնիկ հիվանդության վրա դա ազդում է թե չի ազդում այս երկրում սկի իմ հիվանդությունից հասկացող բժիշկ գոյություն չունի այս հիվանդությունից մենակ արտասահմանում են հասկանում Ջանդամը գյորը գնացի բանկ բանկի աշխատակցությունին շատ սիրալի շատ շնորհակալ եմ եւ կառավարիչ եւ բոլորին մարդիկ իրոք ցանկություն ունեն օգնելու ասում է հարգելի քաղաքացի եթե ես հիմա այս ձեր ասած վարույթը խփում եմ բացեմ ինձ ոչինչ չի տալիս զանգում եմ նորից դահ նորից վերցնում եմ անշնորհք աղջիկ են ասեմ անշնորհք են ինքները կտնակ որ անշնորհք են ոչ ուզում են լսեն ոչ ուզում են մանրամասն հələ են կեսի եմ ձայնագրել միջև այդ ինչքան բաներ են ասել անգրագիտության գագաթնակետ չեք պատկերացնի զանգում ասում աղջիկ ջան ես բանկում եմ ուզում եմ պետբյուջեին ձեր ասածով իմ պարտքերը մուծեմ խնդրում եմ ինձ հաշվի համար կտակ ինչ հաշվի համար ձեզ համար ուզեցիք տվեցինք այդ համարը տվեք բանկում բանկի աշխատող ասեց տվեք ես խոսամ վերցրեց ասեց աղջիկ ջան հասկացեք ես չեմ կարող ես ձեր տված 6-ին թվով ինչ որ բան վճարում անել Մեր ոչ երևում այդ փողը ուրա գնում հա փողը կվերցնեմ վճարում կա բայց ուրա գնում ինչի համար ոնց չի երևում մեր մոտ խնդրում ենք հաշվի համար տվեք որ տեսնենք այս մարդու ուրեմն այնտեղ վարույթները տարբեր են մեկը քաղաքապետարանին ապարտ մեկը ՃՕ-ին ապարտ այս տվյալ դեպքում այս մարդն ասում է որ հարկայինից է այդ պարկը գալիս եւ ձեզ ասեմ ինչից է գալիս սա արդեն իրավաբանը ճշտեց վերջապես 6-8 ամսում որ այսպիսի բան կա ուրեմն այստեղ ես ունեցել եմ լցակայան չաշխատող որը վաճառել եմ 17 թվականին այդ գումարով գնացել եմ Արցախում գնել եմ այն հողը որտեղ կառուցեցինք Արի ռեզորտը հենց նույն գումարով այդքան գումար էր պետք ներդրում արեցինք $500,000 այնտեղ սարքեցինք այդ ամեն ինչը այս իշխանությունը այդ ամբողջ ներդրումը վերցրեց այսպես նվիրեց Թուրքիին հիմա էլ գտել եմ որ այն որ ես վաճառել եմ այդտեղ լցակայանը եւ այդ գումարով գնացի այնտեղ ներդրում եմ արել այդ գործարքի ժամանակ վաճառքի
պետք է ես ուրեմն $4,000 մուծեմ պետությանը։ Ոչինչ, որ $500,000 այս պետությունը վերցրեց եւ նվիրեց ստորագրությունով պետության, այսպես ոչ բարող ղեկավարին նվիրեց Թուրքին, ոչինչ, մի հատ էլ 4,000 մուծի, որ դու ռիսկ ես արես տեղի, ուրեմն լցակարանը վաճառել ես, գնացել ես Արցախում, իմ ընկերոջ Ալիևի հողը անօրինական առել ես, Արցախի հանրապետություն, այսպես ասած, իրես մեր կողմից չընդունված պետության կողմից հող ես առել, մի հատ էլ պիտի տուժ վճարես։ Լավ, այդ մի կողմ քաղաքականությունից գցեցինք, սիտ իրարեցինք։ Հիմա եկել եմ մուծելու աղբեր ջան, դուք եք ճիշտ, դուք անգրագետներ եք, այս երկրում միշտ անգրագետներն են ճիշտ։ Գրագիտությունը, քաղաքակրթությունը եւ այլն երբեք չի կարող ճիշտ լինի։ Այս երկրում պետք է լինի բռի էշ համբալ չոբան, դեբիլի ասածն է ճիշտ, մնացած ոչ մեկի ասածը չի անցնում, որովհետեւ ինչ որ մի դեբիլ այդ հորին էլա որ պետք է քերթեն քաղաքացուն մի ուշ դեբիլ էլ ասում է քերթում եմ, մնացած այդ արանքում հանգամանքներ, ուրեմն թե այս դեպքում ինչ, թե այն դեպքում ինչ չկա գրած։ Ոնց է մեր սահմանադրությունը գրած, նույն ձև սահմանադրությունը ոնց են այսօր մեկը ասում է էսա ճիշտ, մեկը ինա ճիշտ, սահմանադրական դատարանները ասում է ոչ դու ես ճիշտ, ոչ դու ես ճիշտ, вообще չկա ճիշտը։ Չէ, բոլոր հարցերը ինչ որ պարզվում է, որ հստակություն չկա։ Չկա գրած, որ այ բեի դեպքում ինչ են անում, գերել են, անցել են առաջ։ Հիմա բանկից զանգում են, մի քանի անգամ, մի քանի աղջիկ են վերցնում, բայց ոնց որ միշտ նույն աղջիկներ է, բայց ինքը ասում է, ես ձեր հետ չեմ խոսացել, լավ աղջիկ ջան, նրան եմ նորից բացատրում, ես բանկում եմ։ Ցույց է տալիս, որ ունեմ այսքան պարտք, ուզում եմ վճարեմ։ Ինչպես վճարեմ։ Ասում է գնացեք տերմինալով վճարեք, եթե չեք ուզում գահ դակ։ Լավ ասեցի, բանկից միլիոն, ընդհանուր կանգնես, որ դակին 1,787,000 այդ պահի դրության պարտք է։ 1,787,000 բանկում, ուրեմն կախիկ ասելուց հետո, մոտենում եմ այդ, ուրեմն տերմինալ կոչվածին։ Տղայիս հետ մի ժամ փող եմ գցում, 1,700,000 պատկերացեք, գցում ենք, ցույց է տալիս, որ ձեր պարտքը դակի 1,700,000 գցեցինք, 1,754,000-ը գցեցինք, 787,000 եսի միջքան գցեցինք ու վճարել, սխում ենք վճարել, հանեց ինչ-որ 4,000 դրամ։ Ասես դուք դեռ ունեք 1,750,000, այստեղ 750,000 դեռ փող ունեք, բա դա ինչ վճարենք։ Նորից դահքի էջը, ուզում եք ուրիշ վճարում անեք, այո, դե մտածեցի երևի պիտի բոլոր վարույթները հերթով սեղմեն վճարել։ Մտնում ենք այնտեղ, վճարումը սեղմում ենք։ Ուրեմն ավտոմատը 300 դրամ բանը գործարքի համար փողը տանում է, վճարում չի անում, գրում է գործարքը հնարավոր չի իրականացնել։ Նորից ենք, ոչ մի 3,000 դրամի 300 դրամներով տարավ, բայց գործարք չկատարվեց։ Վերջը, այդ խեղճ բանկի կառավարիչը զանգում է տերմինալի, ուրեմն տերմինալի այդ բաժնին։ Այս մարդիկ այդ փողը հայտ են հանում։ Մի քանի ժամ է տևում դա, բանկը կանխիկացնում է այդ 1,750,000 ինձ հետ է տալիս։ Նորից ենք զանգում դա, նորից ենք փորձում վճարել, նորից են ասում զանգենք միացնենք այս ինչ, զանգում եմ այս ինչին, այս ինչը բարձում է, զբաղվում է ճանապարհային ոստիկանության, ասում է ես կարամ քո տուգանքները ասեմ մի հատը, դու մուծի ընդհանուր գումարը, այդ մի հատով թող գնա, ախր դա ոստիկանության չի, դա հարկային է, մուծեմ գնա կկորի, այս կինն է ասում, բանկի աշխատողը, թե չէ մուծելու էի գնար կորեր այդ 1,700,000-ը, փառք Աստծո շատ լավ բան, նորից եմ ասում, 1000 շնորհակալություն այդ բանկի աշխատողներին, ասում է տղա ջան, ես որ մուծեմ գնալու է կորի այդ փողը, չես կարողանալու հետ բերես, ոնց կարա մի վարույթով ասենք 4,000 դրամ ճանապարհային ոստիկանության խախտման համար դու մուծում ես 1,784,000, հետո դու ո՞նց ես ապացուցելու, որ էդի դու չես տվել այդ բյուջեի դրա համար, չէր հարկային պիտի գնար, պետքա լինի հաշվի համար, նորից ենք զագում։ Մի խոսքով, բանկի կառավարիչով, բանկի աշխատողներով, ես տարբեր հեռախոսազանգեր անգամ ոչ մի ձև չկարողացանք։ Բարդակ միջև վերջ, բարդակ կա բարդակ։ Ուրեմն ես որպես պետության այդ բոլորին պետքա, այդ դահկը պետքա ասենց վերցնել, այդ դահկը 100% շատ ավելի բյուջեի վրա փող անստում, քան թե նրանք փող են բերում բյուջե։ Այդքան աշխատողով, այդ նամակներով, այդ թղթի ծախսով, այդ էլեկտրոէներգիայով, այդ շենքով, այդ վարձով որ հաշվեց, այդ դահկը բանի պետք չի։
դա գրփելու հիմնարկը, բայց մեկը իրանք ավելի շատ են ծախսում։ Հիմա այդ դահակը կոչվածը մի մարդ չգտավ ամբողջ սիստեմում, որ կարողանա ինձ, մեղավորիս, բազմամեղիս, հանցագործիս, ինչ ասեմ, դիվերս բանին, ինչ են ասում են, չգիտեմ, ռեցեդիվիստիս, ասի, որ իմ մեղքերի համար եկել եմ, մնգել եմ, ոտել այդ պետություն ջան, ուզում եմ բյուջեից փող մուծեմ, որպեսզի պարտքեր չունենամ, չեմ էլ ուզում իմանամ ինչի է պարտ, թագավորն ապրած կենա, ասել ես պարտք ես, բերել եմ տուրքը տամ, որտե դնեմ, ուրդի դնեմ փողի քսակը, պայստը ուրդի է, մի հատ հաշվի համար չկարեցան տան, որպեսզի ես կարողանամ մուծում անեմ, վերջում ես էլ, բանկի կառավարիչն էլ, բանկի աշխատողներս էլ, հանձնվեցինք, ասեցինք անգրագետն ապրած կենա, այս երկրում անգրագիտությունն է, որ պիտի տիրե, այս երկիրը միայն անգրագետներին է պատկանում, չկարողացա մուծում անեմ, ուրեմն, ինչ պարզեց բանկի կառավարիչը, ինչ որ ձև դահկը դրել է, 0 ամբողջ, ինչ որ մուծումի թիվը նայեք, 0 ամբողջ, 8, 9, 9, 9, 9, 9, 9, 9, 9 և բազմակետ լումա, ուրեմն ես պետք է տերմինալով փորձեցի մուծենք, տերմինալ փողերը կերավ, ստիպած եղավ բանկը հետ տա, նորից գնացինք տերմինալ, ասեցինք հատ մուծենք, ցույց է տալիս 7500 դրամ քաղաքապետարանին ինչ-որ պարտք եմ, երևի կանգառի համար, ջանդամը գյորը մուծեք, չեմ ուզում իմանամ ինչի ետ ոնց, մուծում ենք, սխվում եմ մուծել նորից 300 դրամ, պարզվեց, որ 0 ամբողջ 8 9 և բազմապետ, որտև չի երիքում կամպյուտերի վրա այդքան թվերը ցույց տա, լումա, այսինքն 0 ամբողջ 9 լումայից, ինչ-որ 0 ամբողջ 0 բազմակետ վերջում 1 լումա պակաս, իսկ ապարատը լումա վաբշե գոյություն չունի, ուր մնաց 0 ամբողջ 8 լումա, հասկանում եք, եթե համար ապարատը տեխնիկան սարքված Չինաստանում, Ճապոնիայում, Ամերիկայում խպտվում այն, որ ասում է հայերն հենց հաստվեցին, ապարատը խպտնվեց, ռոբոտը հիշում եք, մեր համար ասած, դա կնենց թիվա դրե, մի հատ առաջին մուծում է դա, 0.8 լումա, չգիտեմ ինչի համար եմ ես 0.8 լումայի, ինչ խաղթում եմ արել 0.8 լումայի, և դրա պատճառով ես մնացած 1,784,000 դրամը չեմ կարող մուծում անեմ նույնիսկ տերմինալով և բանկով, այսինքն միակ ճանապարհը մնում է, որ ես գնում եմ կանգնում եմ դահքում հերթս հասնում է, ասում են գնա տուն, քեզ նամակ կգա, նամակում գալիս է, որ արի դահքում կանգնի հերթ։ Հմիացեք, լավ չեմ խելագարվում, այսքան որ չեմ խելագարվում, 54 տարի որ չեմ խելագարվել, այս անասունության ձեռը ընդհանուր, ներկա նախին կապ չունի, այս սիստեմը, այս անփդած, հոտած սիստեմը, հիմի ոնց անենք մենք, ինչ անենք, եթե վերևից հրամանկա ամեն ինչ արեք, որպեսզի այս մեքենան չտակ, դա ամոթ չասեք ախպեր, այս մեքենան էլ չենք ուզում տանք քեզ ես էլ աշահ, ես էլ ինչ ունես ախպեր ջան, գլխակը թլտենամ, վերեն դուխով գրած չի, բայց ոնց որ թուրքական էլ չի, չէ լավը չեսի չենք ուզում, հա, ոնց անենք, ասեք ախպեր, մարդ ենք նորմալ, սորական քաղաքացի, իրավաբանս չի կարում անի, ես չեմ կարում, բանկում չեն կարում, ոչ միտեղ չեն կարում, ոնց անենք, ասեք, անգրագիտության, բարդակ, ավելի կոշտ կասե, ուղակի չեմ ուզում, բայց որ դուք, ուղակի, բոլորը դպրոց են գնացել փոքր ժամանակ, դուք գնացել եք դեբիլի, դպրոցի փոխարեն մեր երեխեք գնում են դպրոց, այսօրվա սիստեմ աշխատողների մեծ մասը գնացել են դեբիլի, և իրան դեբիլի դիպլոմով եկել են, որովհետև հնարավոր չի, որ դու աշխատես քեզ տանեդ հեռախոսների վրա նստես աշխատես, ու դու չկարողանաս
սովորական քաղաքացուն ուղղորդես, թե ինչպես դա իր քաղաքացիական պարտքը կատարի, ասենք թե ես եմ սենց գլխից բանա այդ լուսապսական մեջքիս այդ թևերից սպիտակ, հրեշտակ դեբիլ է, հա, դեբիլ է հրեշտակ եմ էլի, որոշել է, որ առանց իմանալու մեղքս ինչի համար, մենակ թե մուծեմ, եթե թագավորն ապրած կային ասելա պիտի մուծեմ, բայց էլի չես կարող անես, հասկանում եք։ Բանը գործ պիտի թողես, ոչի չոր չզբաղվես, գնաս ոտները, խնդրես, աղաչես, պաղատես, պարկեսը դե պալատկա դնես, դահկի դեմը քնես, որ վերջի վերջո կարողանաս իրանց ուղարկած նամակների հիման վրա մուծում անես։ Բայց այդ մուծումի դիմաց պիտի տան, չէ՞ որ դու կարող ես հիմա գնամ մուծեմ, վաղ այդ նույն ոչխարը նամակը գրի ինձի, որ դու դեռ 1,7 զադորնովը քակակեր ես սենց կարած բան գրեր, կոմեդիա գրեր։ Մուծում եմ նորից գալիս վաղը, որ դու 1,700 ու ես չունեմ ապացույց, որ ես այդ որտեղ ես մուծել, որտեղ ինչ չեն ասում, ինչի համար եւ ուր մուծեմ։ Արդեն բառերս չի երիկում, բառապաշարս չի երիկում, բացատրեմ վիճակի աբսուրդությունը։ Թողնում եմ ձեր դատին, տեսնեմ կա այս երկրում մի օրգան, որը կզբաղվի սրանով։ Կզբաղվի սրանով ու կճշտի ախպեր այս մարդը, ինչի ա դու կարող է, ինչի չի կարող մուծի դու գանը, ինչի եք մեքենան 8 ամիս պահում։